Karkin selam. Serumen bolola. Karkin selam. Գնաստուց Անգիրս սովորել եմ, հիատ կլսես? Ինչ անգիր? Ախր ես ինչպես պետք են ամգնամ Հենց վարաու գնա Ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկա Ախր ուրիշ տեղ հորովել չկա Արամի ստեղ էլ 100% հայրեններ ու հորովել չկա Հոպար չես ուզում լսես ոնց եմ անգիրս սովորել Արամիկ, ես մենակ չեմ։ Իսկ ում հետ ես։ Ինչ որ մեկի։ Աղջիկա։ Ալմի Վարկյան։ Ա, աղջիկա։ Քիսոնա։ Չէ, Գայուշնա։ Գայուշ, Արամիկն ա եկել։ Իմիջանոց Գայուշ ծոցան հայտնի հեռուստահաղորդավարուհի ա։ Բարև Արամիկ։ Վայ, ինչ անհարմար բան ստացվեց։ Ձեռը։ Ա, բայց դա ձեռը չէր։ Ինչ որ է։ Միջև չասես Քիսոնովա, եթեր չենք մտնում։ Լավ է։ Պարկին սերա։ Դու ես բոլորը։ Պարկին սերա։ Սերում են բոլորը։ Պարկին սերա։ Հա։ Ուզում ես միջև գնալած մի հատ սրճենք, հա? Չէ, ուշա, ես արդեն գնում եմ։ Ախր դու ինչպես վեր կնաս գնաս։ Վարդան, ինչ թե խմես ունենք երիցուկի, ազնվամորու և բերգամոտի համերով։ Ահա։ Ճանոթացեք, Գայուշ, Գայուշ ջանը, Աձուշ։ Իմ մանկության ախպերն է։ Շատ հաճելի է։ Մյա թեյք խմեք արտնանակ։ Աձիկ, ճիշտ ասած մենք չենք է քնել։ Իսկ ես արդեն անգիրս լրիվ սովորել եմ։ Հա, կարող ենք լսել։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ։ Ճանաչում ես Արամիկ Ութմազյան։ Արամի Գայուշ ուշանում է։ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկա։ Արամի քիզ դու վերջի ստեղծագործությունը լսել ես։ Ախր ես ինչպես եմ քեզանից զզվում, արա։ Վարդան, ես մի երկու ժամով պետք է գնամ հիմնարկ, դու այդ ընթացքում կնստես Արամիկի հետ։ Ա, կակրաս Գայուշը հիմա գնում է, ես ու Արամիկը մի բանով կզբաղվենք։ Զբաղվեք, բայց անցած անգամվա նման չզբաղվեք, այնպես չլինի, որ նորից ես ու մաման գանք ձեր հետևից քաղ մաս։ Հոպա, կլես օր էլ ռոլիկներ քշենք։ Հի որն են, քշեմ որ այսօր էլ քշենք։ Դա ի՞նչ են սաղորանելու։ Կարանք Մաշն ես լվաս։ Չէ, ես ուզում եմ ռոլիկ քշեմ։ Ես Արամիկի հետ կարամ գնամ ռոլիկներ քշելու։ Կոկրաս մեքենայից մեջը ռոլիկները, եթե իհարկե պապա դեմ չի։ Ես մեծ հաճույքով կմիանայի ձեզ իմ սքեյթով։ Ուղղակի ավաղ ժամանակս չի հերիքում։ Լավ, ես գնացի ռոլիկների հետևից։ Ուզում ես հետ գալուց ճանապարհին ուտելու բան առնեմ։ Համ էլ կպատրաստեմ, կտեսնես ոնց եմ սարքում։ Դոլա հետ ես գալու։ Հավա, Արամիկին ո՞վ է հետ բերելու։ Լավիկներ, ձեր մոտ լուրջ հարաբերություններ են։ Աձիկի մոտ լուրջ հարաբերությունները մենակ կադաստրի հետ են։ Վարդան, ինչ ես փարավոնի դեմքով պարկել։ Արա գնա, ես քո ինտելեկտուալ հումորների հավեսը չունեմ։ Այս ինչ ախորժելի հոտ է գալիս, սպասի, չասես կռահեմ, ուրեմն բադի կրծքամիս, կորնյուշոններով և բուրգունջան գինիով պատրաստված է
թույլ կրակի վրա կրայեցի պամիդորով ձևած եք պատրաստած եք գայուշի կողմից Օ՜, բրավո, պաստորեն գայուշը լավ ձեռք ունի Վարքյան Բայց սա իմ գոքնոցն է, Գայան է Կներես, ուրիշը չկար ստիպած Սահակա Ձվածեղը պատրաստ է, համեցեք Հիմա ժոգում ես խեն պարավունի դեմքով պարկած Հալ ես իստե բուն ադրե Երեխու էդ ռոլիկա կշում, ձվածեղա սարկում Ամեն ինչ տանմա դեպի ընտանեկան երջանկություն Բայց ինչ պատման կան ընտանեկան երջանկության մեջ, Վարդան Էդի որ լավ բանը լեր Դու քո գոքնոցով, սքեյթով ու երեխով հանդերձ իմ տանը չէիր ապրի Պարկին սերիալ Հետում են բոլորը Պարկին սերիալ Սերում են բոլորը Պարկին սերիալ Բայց ես ուզում էի ամանները Լվանայի նոր գնայի Չէ, պերչի, մեկը աձիկը քեզանից լավ է Լվանում Է դեպքում ես գնամ Հա, դու գնա այդ դեպքում Գայուշ մի վարդյան, չպաչես Արդեն գնում ես Արամիկ ուզում էր քեզ հրաժեշտ տա Վայ, Արամիկ այնքան համով երեխա է, քիչ է մնում ուտեմ իրա Արա սրան որ թողես, մեզ է կուտի Վարդան, Գայուշը շատ լավ աղջիկ է, փորձիր նրան ուրիշ տեսանկյունից նայել Հա, աձիկ, արխային, ես իրան բոլոր տեսանկյուններից տեսել եմ Ես այդ տեսանկյունները ի նկատի չունեմ Քո կողքին կին է պետք, որը կհոգա քո մասին, որը կդարձնի քո կյանքը ավելի հարմարավետ։ Աձիկ, դու Ջեման իմ կյանքը արդեն դարձել եք ավելի հարմարավետ։ Տունը մաքրում եք, ամանները լվում եք, ճաշը եփում եք։ Մնում ես սպալին։ Ուզում ես աղջիկի տեղը քեզ ու Ջեմային տարբեր տեսանկյուններից նայեմ։ Բարբարոս, ինչեր ես քեզ թույլ տալիս։ Ես խոսում եմ մարդկային խորը փոխհարաբերությունների մասին։ Ուղիղ ես մի հարթ ծրայի ռնդա։ Չես ճգում, որ եսի սատանա է։ Ես ուզում եմ իրա ոտը ձգի իմ ազատության վրա։ Ուզում եմ ինձ տանի զաքսի բերան։ Ինձ չի թվում, որ նա այդ աստիճանի խորամանկ է, Վարդան։ Ով էսի։ Արա էսի կտան երկուսից կոբունիցի ծարավ հետ կբերի։ Դե լավ, ես գնամ, զանգ եմ։ Գիտես, հենց նոր ոնց որ քեզ նորից կարոտեցի։ Այսօր հետ ինչ ես կերել, տենց շուշուտ կարոտում ես ինձ։ Չգիտեմ ինչ եմ կերել, բայց նատուրի կարոտեցի, բարձրանք վերև, հը՞։ Ժոգում ես սատանայի, հեմը ինձ տանումա սպալնի, վաղը կտանի զաքս։ Պարկին սերիալ Սիրում են բոլորը Պարկին սերիալ Սիրում են չորս հոգի Պարկին սերիալ Ո՞նց ես, Հարևան ջան Սոֆա, Վարդանը հիմա զբաղված է Գիտեմ Սպիտակ կաբրիոլետը առավոտի ձեր դրան մոտ կանգնած էր։ Բայց մի մտածի, ես երկու ակերը ծակել եմ։ Սոֆա, իսկ դու գիտես, որ աստիճանները հորինել են դեռևս 6000 տարի առաջ։ Աստիճաններով ռոմանտիկ չի, աձիկ։ Ահա։ Ինչո՞վ ես զբաղված։ Համակարգչի հետ շախմատ եմ տժեցնում։ Ոնց, համակարգիչը շախմատ խաղալ գիտի։ Բայց ինչու ես զարմանում, Սոֆա։ Դե որովհետև մոլորակի ամենակատարյալ մարդը քո եղբայրը շախմատ խաղալ չգիտի։ Սոֆա, այս համակարգիչը այնպիսի բաներ է անում, որը Վարդանը կյանքում չի կարողանա անել։ Բայց հիմա Վարդանը նենց բան է անում, որ քո համակարգիչը կյանքում չի անի։ Գայուշ
Սիրելի Վարդան, շնորհակալություն այս գիշերվա համար, ամեն ինչ արտակարգ էր։ Մինչ նոր հանդիպումներ, Գայուշ, Խանա ջան։ Ես ընկերուհի չունեմ, ընկերուհի չունեմ, ընկերուհի չունեմ, ես ինչ ուզեմ կանեմ, ինչ ուզեմ կանեմ, ինչ ուզեմ կանեմ։ Վարդան, ես հասկանում եմ, այս գիշեր դու ազատություն ես տվել քո կենդանական բնազներին, բայց գոնե առավոտյան քեզ մարդու պես պահիր։ Բայց քո նման սաղ գիշեր շախմատ չի խաղալու, այն ձի։ Ես թագու հետ շախով շուխով գիշերը մարս կծրեմ։ Բայց ո՞ւր է թագուին։ Ստիվը ժերտվա տվեցի, որ մատ չլնեմ։ Թագուց պրծանք, հարբած փղերը եկան։ Պարկին սերյալ, սիրում են բոլորը։ Պարկին սերյալ, սիրում են 4 հոգի։ Պարկին սերյալ։ Երբ ես հղի էի Վարդանով, մենք կարծում էինք, որ աղջիկ ենք ունենալու։ Էխոյով համարյա չէր երևում։ Դու երևի հասկանում ես, թե ես ինչ նկատի ունեմ, որ չէր երևում։ Հիմա ճոգում ես ինչ անում։ Սկզբից քեզ էր ճամրվե, հետո Արամիկին, հիմա էլ մամային։ Արա ոնց է Եհովայի վկան լի։ Սիրուն ոտերով Եհովայի վկան։ Ինչ ես փնփնտում, կանանցով իրար հետ խոսում են, էլի։ Իմ էխոյից արա։ Ու հիշի, իրան շատ էր ես չտաս, կնստի գլխից։ Վարդան, ինչի էիր Գայուշին մեզանից թաքցնում, ինքը ուղղակի հրաշք է։ Մամ, եթե ես չեմ սխալվում, դու հրաշքներին չէիր հավատում։ Բարի առավոտ, Վարդան։ Դե որ ասում ես, բարի առավոտ, բա ինչ կա որ։ Ես արդեն դուրս էի գալիս, մայրիկին մուտքի մոտ հանդիպեցի, մենք սկսեցինք խոսել ու ներս հրավիրեց, այդպես մնացի։ Մամ, հո շատ վատ բան չի պատահել, որ առավոտյան եկել ես այստեղ։ Ոչ, ուղակի գործով եկել էի կողքի շենք, որոշեցի թորնիկի ստանեմ, ելակով պաղպաղակ հյուրասիրեմ։ Ես արդեն պատրաստ եմ, պապ դու էլ ես գալիս։ Այյակ է, ես ուզում եմ այդ էխոյի պատմության վերջը լսել։ Վարդան, իսկ դու ու Գայուշը գալիս եք։ Գայուշը մի քիչ խառն է ու կարող է վապշը չգա, չէ՞ Գայուշ։ Ճիշտ ասած, ես գժի պես սիրում եմ ելակով պաղպաղակ։ Ես էլ գալ։ Հրաշալի է, մենք վաղուց միասին տեղ չեն գնացել։ Դե գնա հագնվի, Վարդան։ Մամ, բայց ես… Արագացրու։ Ես էլ ելակով պաղպաղակ։ Իրա հետ պետք է խիս լինել։ Իմի ջայլոց, հիանալի սիրուն քիթ ունես, Էրեբունիում են իրահատել։ Չէ, բնականից էսպես է։ Հո, վատ չէ, բնությունն էլ մեկ-մեկ Էրեբունիի նման լավ գործեր է անում։ Պարկին սերյալ, հետում են բոլորը։ Պարկին սերյալ, սիրում են բոլորը։ Պարկին սերյալ։ Արա մի քիչ իր Գայուշ ծոցայի վրայից։ Դու հոհոպարը չես։ Հիրիկ չի տանջեք այս աղջկան, ինքը գիշերը, դու երեկոյան։ Բայց մենք խաղում ենք։ Արա մի քիչ, մենք արդեն ուշանում ենք, դու չես ուզում, չէ՞ որ հիմա էլ մամա թռնի պապայի շալակը։ Ճիշտ է, ես էլ պետք է արդեն գնամ, Արա մի քիչ ջան։ Ես քո մեքենան արդեն խոդ եմ տվել։ Ու մոտորը տակն է էլի։ Բայց հիմա համար է, ի՞նչ կարիք կա շարժիչը տակացնելու։ Դու դու ի՞նչ ես ասկնում մաշտիկից, այ տրալեբուսի մշտական հաճախորդ։ Լավ, Վարդան, մի անհանգստանա, ես արդեն գնում եմ։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Հաջողություն, Արամիկ։ Հաջողակաշ։ Պակա, Ձիկ։ Պակա, Գայ։ Գիտես, Վարդան։
Արեսի ոնց որ ռայոնից բարեկը մլներ։ Եկել էր չէր գնում։ Ինչ էր ասում աղբերս։ Ես որպես ոչ պաշտոնական տեքր հայտարարում եմ, որ Գայուշը հիանալի աղջիկ է։ Նա քեզ հաստատ կերջանկացնի։ Արքեն ինքը արդեն ինձ երջանկացրել է։ Իրեք անգամ։ Հոպա Գայուշը երբ հայլի գալու։ Երբ այսօր կիրակի է, վաղեր կշաբթի է, էլ չի գալու։ Ոնց, բայց ինձ թվում էր, որ Գայուշը գալու է մեր հետ ապրի։ Կարո՞ղ է գիտես էսի Զեյթունի հանրակացարանն է, ով գալիս է մնում է, հենա մեր հնդիկ արդեն ապրում է, էդ ինձ վզովա։ Ուրեմն ես եմ գնում Գայուշեն ստանա ապրեմ։ Եթե հորդ հետդ վեկալես աշկիս վրա։ Հոպար, ախր Գայուշը շատ լավն է։ Ես համաձայն եմ, Գայուշը ընտիրն է։ Ես ի՞նչ մի վրա եք տվել հեր ու տղա։ Կարո՞ղ դուք Գայուշի վկաներն եք։ Բուկլետներ բաժանեք Գայուշի նկարներով, Գայուշի խոսքը սպրեք աշխարհում, Գայուշի լույսը հասցնեք մարդկանց ընտանիքները։ Ուզում եք ուղ գնան Գայուշես տուն։ Հոպարը գիժը։ Գիժը դու ես, Սարա։ Պարկին սերյալ։ Հետում են բոլորը։ Պարկին սերյալ։ Սերում են բոլորը։ Պարկին սերյալ։ Դիմավոր եք ռինգի կարմիր անկյունում, Արամիկը։ Արամիկ, բարև իր հոպարին, թե չէ մինչև երեկո ձայնը չի կտրի։ Բարև։ Իման այս են սարնես բարևելու, տակ կակնվեի։ Երեխը դես ինչ հիշաճարա, մի շապատ անցել էին Գայուշին հիշում ալը։ Մի շապատ? 20 տարի առաջ ճամբարում, գիշերը դու ինձ ատամնամածուկ էլ էիր, ես մինչև հիմա դա հիշում եմ։ Բաղու պաստեին։ Հրաչո իմ պաստեին, ինքը իմ կողքն էր քնում։ Մասրուցի Հրաչոին, հենի քարկին տղա էր, մեր ընկերն էր։ Լավ, արի անցել եք մոռանանք։ Չես կարող նենց անես Արամիկը հետս բարիշի։ Ինչ անեմ։ Դե բացը տրի իրան, որ Գայուշ իրան օգտագործում է, որ չես իրա ուզում ես 320 քառակուսի մետրը դրավի։ Մարկյան, դու ուզում ես, որ ես 10 տարեկան երեխային ասեմ, որ նրան իսկականից չեն սիրում, այլ կեղծավորություն են անում։ Արամիկը Երևանում է ապրում, դու մանրից սովորի։ Ես նրան ոչ մի բան չեմ ասելու։ Ինչի՞ չես ասելու։ Որովհետև այդ իմ խոսքերով ես կկոտրեմ նրա սիրտը։ Իսկ չես վախում, որ ես իմ ոտերով կկոտրեմ քո գլուխը։ Չես կարա։ Չես կարա։ Պարկին սերյալ։ Պարկին սերյալ։ Սիրում են բոլորը։ Պարկին սերյալ։ Կարելի է Արամի կարկաձվիչ։ Ես քոտ ուննա։ Լավն է, լավն է, նենց հոպարի կերցրին էլի։ Արամի գիսկես մեր ճշմարտություն ասեմ, չուժույն մարդու համար ճարժի քո հարազատ հոպարից նեղանալ։ Ես չեմ նեղացել։ Ոչ չես նեղացել, արոտը ինձ հետս մի բար չես խոսացե։ Այդ Գայուշը ինձ այնց ինչով է, լավ որ դու իր համար այդքան պերեժիմատ ես ըլնում։ Գայուշի հետ կինո են գնում, ռոլիկ են քշում, իսկ դու իմ հետ ռոլիկ չես քշում։ Արամիկ, տուպիկ ես կոխում։ Համի ես իմ հարգը պատիվը Նիկոմ դնեմ, գամ քո հետ օպերայի հայատում ռոլիկ քշեմ։ Պապապան ոնց է քշում։ Քո պապան իր հարգը քո պատիվը վաղուց է Նիկոմ դնել։ Չես հիշում անցած ամիս նստել են Կարապելիչի կողքի գազոնին բուտերբրոդ էր ուտում։ Արա բերենս բացել մի տուր էլի։ Իսկ ես փիղս կբերեմ այ այստեղ։ Գիտես, քեժը մտածելուց հետո որոշեցի փիղդ բերել այստեղ։ Ինչ է ձյուս հարվածի տակ ես դնում։ Ինչ է ուզում ես ձիս մի լավ ակացի տակ քո փղին այ նինա չբուրդանից։ Վայ, բա ուր դնեմ փիղս։ Ես դու քիչեր բալկոն հետ փիղել ես բերե։ Ավարտան մի խանգարի, սոֆան ցայտնոտի մեջ։ Հեսա եկուսի ցայտոտը իշտակ եմ գցելու։
Ալիս ենը քորսալու բանկա։ Արա չես ճոգում, ես ուզում եմ սրա ոտես տնից կդրեմ, դու դրա հետ շախմատ ես խաղում։ Երկու միայնակ և լկված էակ շախմատ են խաղում միասին, ինչ վատ բանկա դրա մեջ։ Դու միայնակ չես է, դու միամիտ ես։ Չես ճոգում, որ եսի բարկորում դիրկավորվում ա։ Վախի մյուսը, որ զինադատարը խախտեց, ինչ ես անելու։ Ինչ դիրկավորվել, ինչ զինադատար։ Այ որ ուղեղի հարտատացության պատճառով բանակից չազատվեիր, կջոգեիր որը որն ա։ Վարդան, դու փսիխ ես, ինչի եք ես թվում, որ բոլոր կանայք ուզում են քո հետ պսակվել։ Մենք ընդամենը շախմատ ենք խաղում, դու քո ձևով ես ժամանակ անցկացնում, մենք մեր ուրիշ բան կա ասելու։ Հա, ապա, արա ո՞նց եմ ես ձեզանից զազվում։ Պարկին սերյալ, հետում են բոլորը, պարկին սերյալ, սերում են բոլորը, պարկին սերյալ։ Վարդան, որը կնախնդրեիր, կարմիրը թե քառակուսիկներով։ Եթե կախվելու ես, տարբերություն չկա։ Իսկ եթե հագնելու համար կարմիրը։ Լավ, ուրեմն կանգ ենք առնում քառակուսիկներով իմ վրա։ Բա ես ի՞նչ մոմենտ ա, որ քեզ տեղ են հրավիրը։ Ոնց, չգիտես, այսօր Գայուշի հարսանիքն է։ Ոնց, Գայուշը ամուսնանում ա։ Ու իրա հարսանիքին քեզ ա կանչել։ Ինձ, մամային և Արամիկին։ Ասեմ ավելին, ես Ազապաշին եմ լինելու։ Ադելավը հարստա քուրը չես։ Դու նախանձում ես, որ քեզ չի հրավիրել։ Հատե հարսի կցած բուկետը ուշադիր եղի, որ բռնես, թե չէ տունն ես մնացել։ Ասեմ ավելին, իմ տունն ես մնացել։ Պաստորին ինչ ա դուրս գալի, որ Գայուշը իմ հետ չեր ուզում ամուսնանար։ Ու դուրս ա գալի, որ Սոնֆան Աձիկի հետ ճշտով շախմատ էր խաղում։ Պարկին սերյալ, հետում են բոլորը, պարկին սերյալ, սերում են բոլորը, պարկին սերյալ։ Փղիս ձերկ չտաս։ Սպանեց իրա կատալոնյան պաշտպանությունով, ասա տղամարդես հարցակվի, վրա տուր։ Սոֆա, ոնց որ ասաց, ես ուզում եմ իմ ներողը մտությունը հայտնեմ քեզ։ Ինչի համար, որ խապեցիր, հետս քնեցիր ու հետո օգտագործած սաֆետկայի նման կողմ գցեցիր։ Հա, դրա համար։ Ու մեկ էլ միշտ թվում էր, որ դու չերես Աձիկ, ուզում ես իմ սրտի ու իմ բնակարանի քառակուսի մետրին տիրանաս։ Բայց հետո ջոգեցի, որ էդի վլուշկա էր, որ ես սխալվում էի։ Սրտիդ մոտ մի ընդունի, ես քեզ ներում եմ։ Լուրջ ես ասում։ Մերսի Սով ջան։ Սով, հարագացնու, քո մտածելու ժամանակ արդեն վերջանում է։ Հասկացա, կյանքս կերա, ոնց եմ ես հիմա Նորնային հասկանում։ Սով, իսկ ես կարամ գամ նայեմ, ոնց եք դուք խաղում։ Կարող ես, եթե իհարկե այն փիղ վարժացնողը դեմ չի։ Մերսի Սոֆա ջան, ես սխալվում էի, դու կարկին աղջիկ ես, ոբշում դու տագա ես։ Գնա, ես հիմա կգամ։ Կուտը կերա, Վարդան չիկը, առաջի փուլը անցանք։ Պարկին սերյալ, հետում են բոլորը, պարկին սերյալ, սերում են բոլորը, պարկին սերյալ։ Ձերը։ Բայց էդի ձերը չէր։ Ինչ որ էյա։ Չևչազ ես Քիսոնովա, եթեր չենք մտնում։
ինչ ուզում ես ձիս մի լավ ակացի տա կոպղին, այն նինա չբուրդանիցը։ Հիմա որ եք ռինգի կարմիր անկյունում, Արամիկը։ Արամիկի չիր գայուս ծոցայի վրայից։ Դու հողոպարը չես։ Արամիկիս դու վերջի ստեղծագործությունը լսել ես։ Ախր ես ինչպես եմ քեզանից զզվում, Արամիկ։